Հալո, բարև ձեզ, չես խալեք ընգելես, վիտնես ակումբ չի։ Իչիշտ են զանգել։ Ոնց։ Տենց, չես տեսել։ Ինչ ես խոսում։ Արի ցուստա։ Կարդա։ Վիտնես ակումբ ազատի։ Ես ի՞նչա։ Իմ նոր բիզնեսն է, ձյաց։ Վիտնես ակումբ գան մոտս նիհարեն։ Մեկ, երկուս, մեկ, երկուս, ավել է աշխուր։ Դու սրանց չեիր նիհարաստոմ։ Սուս, պապ։ Նա ինչ եմ խորացել, սրանք, որ նիհարեցին, էլ մոտս չեն գա, իս ձերը տալիս, որ սրանք միշտ չապ մնա։